Пототвір, карусель, є скоєрки бабуцем весел. Пототвір, є скоєрки бабуцем весел. Լիա Սերոբյան, 24 տարեկան, աշխատում է դպրոցում, ամուսնացած չէ։ Բաղ Քերջան, ապրես, շատ շնորհակալ եմ։ Հա, ցավը տանեմ, դե կզանգեմ, հա, անպայման։ Եղավ, լավ, Քերջան, պակա։ Դե։ Քերս փողա ուղարկել։ Ու պատկերացնում ես, մենք մեր նշանդրեքի համար արդեն ամեն ինչ կունենանք, հետո մենք մեր նշանդրեքը կանենք ամենաշքեղ ռեստորանում։ 10,000 դոլար։ Հա, կգաս, չէ՞ իրար հետ գնանք ստանանք, լսի, թե վախում եմ, մենակ եմ, հո, մենակ չեմ գնալու։ Դե, եթե փողի կես ինձ տաս, հաստատ կգամ։ Արման Սանդրոսյան, 30 տարեկան, Լիայի ընկերն է, չի աշխատում։ Լավ կատակ եմ անում ինձ ավի, ու ես չեմ թողելու, որ իմ գեղեցկուհին մենակ ու այդքան փողով փողոց դուրս գա։ Հիմա դու իմ մասին ես մտածում, թե փողի։ Դե, համ քո, համ էլ փողը, տնտեսագետ եմ, չէ՞։ Հա, տնտեսագետ ջան, դե վերկաց, վերկաց գնանք ստանանք, քանի բանկը չի փակվել։ Արագացու, վերկաց, շուտ արա, արի վերարկու թակի գնանք։ Ռուբեն Գալստյան, 31 տարեկան, ամուսնացած չէ, Արմանի ընկերն է, չի աշխատում։ Արիոր, արիոր, ինչ եղալ, ես մի շապատը կորել ես աղբեր, կեզնից ձենձուն չկա, իմ այլ մի ժամուշանում ես։ Ինչ անեմ, փող եմ անգալիս։ Հա, մի բան եղա։ Չէ, որ դելիս, իսկ դու մի բան մտացել ես։ Դու չէ, հա, ում զանգեցի սաղ լացում են, փող չկա։ Ես էլ ումից ասես չեմ ուզել, ոչ մեկին ու չկա, չեն տալիս։ Այն չենք անելու, այդ Գևորգը վերջնես տալու, միջև շապատվա վերջում փողը չտանք։ Լսի, եթե խոսանք մի քանի օր երկարացնի ժամկետը։ Դա չէ, այ ախպեր, ձև չկա։ Եթե տենց լինել, լավ կլիներ, որ մի բան կմտածենք։ Ինչ պիտի մտածենք, նենց ես ասում, ոնց որ աշխատավարձ ունես ստանալու։ Ընկերությունդ չես կարա, փող ուզես։ Ընկերությունս։ Ասում ես, ընկերությունս վերցնենք։ Հա, ընկերուի չի, ասա որ նշանդրեքից առաջ մի քիչ ծախսեր ունես, հա, այնտես կարող օգնի էլի, թե մոտը փող չկա։ Չէ, մոտը շատ փող կա, բայց ես չեմ ուզի։ Ինչի ախպեր, չես պատրաստում, եթե կյանք կապես, ապակը կնի կտա, եթե իմ այս նեղին չասնի, բայրը պտի հասնի։ Անկախ իրականքից ինքը օգնելու, բայց ես հաստատ հիմա չեմ ուզի։ Արմը մի բան նորմալ ասա, հասկանանք, հիմա ուզելու ես, թե չէ։ Ուրիչ բան եմ ես ասում, եթե այդ փողը մենք գողանանք… Գողանանք, չես ուզում հետ է նշանլուս։ Հալավա եղբր, ինչ ես դուս տալիս, ինքը չլինի, ուրիշը կլինի։ Շատից քչիս փողով ապահոված աղջիկեր ես էլ ինձանով արեցի, ու մի բան էլ, ես գիտեմ որտեղ է փողը պահում։ Լավ եղբր, բայց հաստատ ես որոշել։ Փողի հարցում ես միշտ լուրջ եմ, Քերին 10,000 դոլար ուղարկել է, վրից մի կոպեկ չի ծախսել։ Չէ, Արման, 10,000-ը քիչ է,
10000 համար չարժե էլի ռազմոյի տակ մտնել։ Ոնց քիչը։ Այ ախպեր, գոնե պարտքի մի մասը կփակենք։ Լավ։ Բայց այ եփինք անելու այդ գործը։ Հենց վաղը։ Ես գիտեմ, երբ է գործից գալիս։ Բամերը տանը չի։ Ոնց ենք անելու։ Հա, լավ է։ Ուրեմն երկու տղամարդով չեն կար, հա՞ մոր հարցրելուց ենք։ Ես պրոբլեմ չունեմ, եթե դու կարաս, ես գիտեի դու քո զոհքանչից վախում ես։ Ուրեմն լսի ինչ ենք անում։ Արմանն ու Ռուբենը խաղամոլներ էին։ Վերջին շրջանում նրանց բախտը չէր բերում, և նրանք անընդհատ տանուլ էին տալիս։ Մեծ գումար պարտքանելով բավական վտանգավոր մարդկանցից, նրանք այժմ չգիտեին, թե ինչպես պետք է վերադարձնեին պարտքը։ Իսկ Լիայի քերու ուղարկած գումարը մեծ գայթակղություն էր Արմանի համար։ Մանավանդ որ Լիայի հետ իրենց հարաբերությունները նրա համար ընդամենը հերթական խաղ էր։ Չէ, ցավը տանամ, ես կգամ հետևիցդ։ Լավ, դե որ վերջացնի զանգը։ Լավ։ Դուս ինչ եմ ասում։ Զոհքանչիս մոտ հանկարծ ինձ հարցը չտաս։ Եղավ։ Լսում ես։ Մարինե Սերոպյան, 46 տարեկան, Լիայի մայրն է, աշխատում է հիվանդանոցում։ Բանի տեղը! Եթե կես խելոք պայս կու համար ամեն ինչ բարի հաջող կացնի, շուշատի լսի, չոպտում չանես ձեր, գրոխոտը եմ կյակիսը ձերս կաշը։ Ինչ է ապտել։ Չի կա ով կրեն։ Չէ, ոչ նա չեմ իշում։
Մամա, լես խմի։ Այս խմեք մի հատ հանգստացեք ու պատմեք։ Հանգստացի էլ է, մամ, լավ, լավա որ գոնը քեզ բան չեն արել։ Լավա գոնը քեզ բան չի եղել, մամ, խմի մի հատ հանգստացի։ Մամ, երբ ա հետ եղել։ Լիա, չեմ հիշում, ինձ տված դու ես, գնացի առանց հարցնելու, բացեցի դուռը, երկու հոգով էին, հարցակվեցին, մեկը ինձ էր բռնել, մյուսը դարակի մեջից, փողերը տարա, հետո խփեցին, հո էլ ոչ մի բան չեմ հիշում։ Լավ, մամ, հանգստացի, լավա, որ գոնը քեզ բան չեն արել, հրթանքից բրցել ես, մամ ջան, փողերը հետ չմի մտածի, մամ։ Մենց աղտարել են, մենք էլ ոչ մի բան չունենք, Լիա։ Մամ, փողի մասին մի մտածի, ասում եմ։ Չէ, ես ոստիկանություն եմ կանչում։ Բայց պետք է, հա, Լիա, ոստիկանություն զանգես։ Չհասկացա, մորս այսօրն ենք ցե ու դու հարցնում ես պետքա թե պետք չի։ Չէ, ուղղակի նրա համար եմ ասում, որ եթե եկել են, ուրեմն իմացող մարդիկ են եղել։ Հիմա էլ ոստիկանություն զանգես, կարող է գան վրեժ լուծեն։ Չէ, ես զանգելու եմ։ Գործը հաջող ավարտելուց հետո Արմանը նպատակահարմար էր գտել Լիայի հետ վերադառնալ հանցագործության վայր, որպեսզի համոզված լիներ, որ ինքն ու Ռուբենը ոչ մի սխալ չեն արել։ Նա համոզված էր, որ ոչ ոքի մտքով անգամ չէր կարող անցնել, որ հանցագործության հեղինակն ու կատարողներից մեկը հենց ինքն էր։ Ալո, ոստիկանությունից, հա՞։ Ահա, մեր տանը գողություն է կատարվել, եկեք էլի, խնդրում եմ։ Մի քանի օր անց։ Լիան ու Մարինեն դիմեցին ոստիկանություն։ Այն փաստը, որ հանցագործները փողը չէին փնտրել, իմանալով դրա տեղը, նրանց հուշում էր, որ գողության հեղինակները ծանոթ էին ընտանիքին, սակայն որևէ կոնկրետ փաստ ինչ-որ մեկի նկատմամբ նրանք առայժմ չունեին։ Ինչն էլ հնարավորություն էր տալիս Արմանին ու Ռուբենին մտածել, որ իրենց արած գործն ավարտվել էր հաջողությամբ։ Դե կբերեմ էլի, ինչ ես խառնվել իր։ Ոնց կբերեմ, վաղը մյուս օր այդ մարդու պարտքը պիտի տանք, ու այդ փողից մի գրոշ ինչ չես տվել։ Արման, հո չփախանք, աշխարի վերջը չի, ես քեզանից էլ լավ եմ գիտակցում, որ Գևորին փողը չտաք, մեր հետ ինչ կլինի։ Ես ուղղակի մի բան չեմ հասկանում, ինչ ես այսքան ձգձգում այդ փողը բերելը։ Ապեր դե չի դասավորվում, ախպեր, ես հազարդ հարց ունեմ, չի դասավորվում, չեմ կարող բերեմ։ Այդ պարտքը ես եմ վերցրել, այդ փողը իմ անունովը, չնայած իրար հետ ենք ծախսել։ Արման, ես այդ պարտքից չեմ հրաժարվել, ասացի կտանք էլ, ուրեմն կտանք։ Եթե այդ փողի հետ մի բան եղել, հա, ձեռքից չես պրծնելու բան։ Ախպերս, ինչ պիտի լինի փողի հետ, ես ու երեխա չեմ։